Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ 2025 թվականի նոյեմբերի 11-ին հրապարակվում է Բարձրագույն դատական խորհրդի որոշումը, նիստին, հրապարակման նիստին որևէ կողմ չի ներկայացել։ Այսպիսով վերանայման արդյունքում Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց վերանայման արդյունքում կայացնել նոր որոշում։ Արդարադատության նախարարը Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության Բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 2024 թվականի մայիսի 23-ի թիվ 48 գիծ Ա որոշմամբ ներկայացված միջնորդությունը բավարարել Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քաղաքացիական դատարանի դատավոր Արթուր Ստեփանյանի լիազորությունների էական կարգապահական խախտման դադարեցնել որոշումը ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական դատական նիստը։